Պաշտպանության նախկին նախարար Սեյլան Օհանյանին վերագրվող եւ արգելանքի տակ գտնվող երկու անշարժ գույք ըստ դատախազության արհեստական դատական վեճի արդյունքում դատանի վճռով օտարվել է երրորդ անձի։ Ապօրինի ծակ ունեցող գույքի վերնագանցման գործով նիստի ընթացքում դատախազ Գևոր Քոչարյանն ասաց. Դատախազությունը լինելով շահագրգիռ կողմ այդ գործին մասնակից չի դարձվել։ Նշեց, պատրաստվում են այդ որոշման դեմ վերաքննիչ բողոք ներկայացնել։ Խոսքը Նալբանդյան 98 շենքի 25-ի 1 և 29 շինության տարածքների մասին է։ Դրանք թեև Սեյրան Օհանյանի քենու դստեր Աննա Բադալյանի անունով են եղել, բայց ըստ դատախազի փաստացի պատկանել է նախկին պաշտպանության նախարարին։ 2021 թվականին այս տարածքների նոր սեփականատեր Կարինե Մարկարյանի և Աննա Բադալյանի միջև կնքվել են առու վաճառքի պայմանագրեր, որոնք էլ ըստ դատախազի արհեստական դատական վեճի համար հիմք են դարձել։ Քոչարյանը միջնորդեց նիստը հետաձգել, միջև հայտնի կլինի բողոքը վարույթը ընդունվում է, թե ոչ։ Կարինե Մարկարյանի ներկայացուցիչ Անահիտ Բեգլարյանը պնդեց, իր վստահորդը բարեխիշ ձեռք բերող է։ Այսօր կողմը չեմ կարող ասել ինչ պատճառներով փորձում է ձգձգել այս վարույթը։ Սեյրան Օհանյանի ներկայացուցիչ Կարեն Մեժլումյանը համակարծիք էր Անահիտ Բեգլարյանի դիրքորոշման հետ։ Նշեց, պետք է անցնել ապացուցման բեռի բաշխման փուլին։ Դատախազ Գևոր Քոչարյանը սակայն պնդեց, տեղի ունեցել դատարանի կողմից կիրառված հայցի նախնական ապահովման միջոցները շրջանցելու փորձ։ Գլխավոր դատախազության և պետության համար անհնարինի է, որ արգելանքի տակ գտնվող ուղիները ինչ-ինչ մանիպուլյացիաների միջոցով հնարավոր լինի անվանափոխել այլ անձանց անունով։ Անկախ նրանից գնորդը բարեխիղճ է եղել, թե ոչ առնվազն վաճառողը, ըստ հայցվորի չէր կարող չիմանալ արգելանքի մասին։ Դատանը բավարարեց միջնորդությունը և նիստը մեկ ամսով հետաձգվեց։ Վեճի առարկան Ալբանդյան 98 շենքի 2 գույքի արժեքը 1.3 միլիոն դոլար է։ Բացի այդ, դատախազությունը Օհանյանից ու նրան փոխկապակցված անձանցից պահանջում է Վագնի թաղամասի առանձնատունը, ինչպես նաև 1 տրանսպորտային միջոց, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը մոտ 1 միլիարդ դրամ։ Բացի այդ, դատախազությունը պահանջում է, որպես ապօրինի դրամական միջոց բռնագանձել ավելի քան 477 միլիոն, ինչպես նաև 600 միլիոն դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով։ Տաթև Խաչատրյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։